Գտնվում եք Վիգեն Գեյմեր ալիքում, ժողով ու ժան, ուրեմ ես մտացել եմ մի հատ չենել, որը պատի վրա հենվում եմ և մնում եմ 25 վարկյան, դե ինչ գնացինք, եթե որ կատարեմ, իմ համար լավ կլինի, դե ինչ գնացինք. Ժողով ժան, գնացինք. Վարլան տրած էր, շողով ճան մեր մոտ է, տասնեին, լանվեց, լանյում, տասնու ուտ, տասնեինը, կսը, կսան մեկ, կս երկոս, կս երեկ, կս ճոլ, կս ինգ, կս վեց, կս յոտ, կս ու, կս ինը եր, Երմ եք եմ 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 եմ